Կիրակի նոյեմբերի 15-ին մայր տաճարում Սուրբ Պատարագի ավարտին կատարվեց հոգեհանգստյան արարողություն Փարիզում տեղի ունեցած ահաբեկչությունների զոհերի եւ հայկական սահմանին օրեր առաջ մահացու վիրավորում ստացած զինծառայողներ Վահե Վանոյանի եւ Միքայել Թորոսյանի հոգիների խաղաղության համար։ Հոգեհանգստյան կարգից առաջ խոսք ասաց Հայաստանի Աստվածաշնչային ընկերության գլխավոր քարտուղար Տերեզնիկ արքեպիսկոպոս Պետրոսյանը։ Ահաբեկչությունը դատապարտելի է եւ որևէ կերպ չի կարող արդարացվել, նշեց Եզնիկ Սրբազանը, այն քայլ չէ, որ ուղղված է որևիցե բնակավայրի կամ մի ժողովրդի դեմ, ահաբեկչությունը մի քայլ է, որն ուղղված է Աստծո դեմ։ Վերջին հարյուրամյակը նշանավորված է ինչպես քրիստոնեական եկեղեցիների տարբեր հարամանությունների միջև, այնպես էլ աշխարհում ապրող տարբեր ժողովուրդների ու կրոնների միջև մերձեցմամբ, հիշեցրեց Սրբազան հայրը։ Այդ հարաբերությունների ընթացքում հաճախ է ասվում, թե բոլորիս Աստված մեկ է, եթե դա այդպես է, ապա ահաբեկիչները տվյալ դեպքում սպանեցին իրենց Աստծու անունը, որովհետև նրանք քայլ կատարեցին իրենց Աստծու դեմ, ով ստեղծել է մարդկությանը իր զավակներին։ Հոգեհանգստյան կարգը նախագահեց Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը, արարողությանը ներկա էին Հայաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Կարեն Նազարյանը և Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ժան-Ֆրանսուա Շարպանտիեն։